Ինչպես խաղալ տոտալիզատոր Վիվարոյում։ Տոտալիզատորը կամ փուլ բեթինգը վիճակախաղերի հնագույն տարատեսակներից մեկն է, որը խաղացել են նույնիսկ հին Հռոմում։ Ստեղծվելով որպես հաճելի ժամանցի տարբերակ մտերիմների միջավայրում, տոտալիզատորը դարերի ընթացքում դրվել է պրոֆեսիոնալ հիմքերի վրա և այսօր հանդիսանում է վիճակախաղերի շուկայի ամենագրավիչ խաղերից մեկը, որով աշխարհում ամեն օր միլիոնավոր դոլարներ են խաղարկվում։ Ինչպես խաղալ տոտալիզատոր Վիվարոյում։ Տոտալիզատորին մասնակցելու համար նախ անհրաժեշտ է ստեղծել խաղային հաշիվ Վիվարոյի կայքում, որից հետո արդեն կարող եք կատարել ձեր խաղադրույքը, ընտրելով պատահական ընտրություն, հավանական ընտրություն կամ ընտրելով խաղի ձեր նախընտրած ելքերը։ Խաղադրույք կարող եք կատարել նվազագույնը 550 դրամ կամ այնքան, ինչքան ուզում եք։ Ձեր գումարը կգումարվի մրցանակային ֆոնդին, որը ձևավորում է տվյալ խաղարկության բոլոր մասնակիցների ներդրած գումարներից։ Տոտալիզատորում խաղարկվում է ձևավորված մրցանակային ֆոնդի 90%-ը, ինչպես նաև կուտակային ջեքփոթը, որը ձևավորվում է նախկին բաշխումների ընթացքում։ Ձեզ առաջարկում է խաղարկության ծրագիրը, կազմված 15 սպորտային իրադարձություններից, և եթե դուք կռահում եք դրանցից 9-ի արդյունքը, ապա դուք արդեն իսկ շահում եք։ Շահումի գումարը հաղթողների միջև բաշխվում է համամասնորեն, կախված կռահված իրադարձությունների թվից, հաղթող մասնակիցների քանակից և կատարած խաղադրույքների գումարից։ Այսպես, 11-ից 15 արդյունք կռահած մասնակիցների միջև բաշխվում է մրցանակային ֆոնդից տասական տոկոս, 10 արդյունք կռահած մասնակիցները միմյանց միջև բաժանում են 18%-ը, 9 արդյունք կռահածները մնացած 32%-ը։ Ընդ որում, ձեր արդյունքը հաշվարկվում է և ձեր կռահած իրադարձությունների քանակով, և ավելի քիչ կռահված արդյունքներով կատեգորիաներում։ Եթե չկան 10 և ավելի արդյունքներ կռահած մասնակիցներ, ապա ֆոնդի 50%-ը բաշխվում է 9 արդյունք կռահած մասնակիցների միջև։ Եթե չկան նույն 9 արդյունք կռահածներ, ապա 8 արդյունք կռահածների և այդպես շարունակ մինչև 1 արդյունքը։ Եթե խաղարկության արդյունքում չի կռահվում գոնե մեկ արդյունք, ապա այն չեղյալ է համարվում, իսկ խաղադրույքները վերադարձվում են։ Եկեք փորձենք։ Դուք գնում եք ձեր տոմսը, գուշակում արդյունքները և սպասում իրադարձությունների ավարտին։ Պարզվում է, որ ձեր մասնակցած խաղարկությանը կատարվել է 11 571 խաղադրույք, իսկ մրցանակային ֆոնդը կազմել է 10 միլիոն դրամ։ Դուք միակն եք, ով ճիշտ է կռահել 14 արդյունք, որի համար ստանում եք 1 միլիոն դրամ։ Ֆոնդի 10%-ը 14 կռահված արդյունքի համար՝ 500 000 դրամ։ Ֆոնդի 10%-ի մեկ երկրորդը 13 կռահված արդյունքով երկու մասնակիցներից մեկը դառնալու համար՝ 200 000 դրամ։ Ֆոնդի 10%-ի մեկ հինգերորդը 12 կռահված արդյունքով 5 մասնակիցներից մեկը դառնալու համար և այսպես մինչև 9 կռահված արդյունքով մասնակիցների միջև մրցանակային ֆոնդի 32%-ի բաշխումը։ Բոլոր այս գումարների հանրագումարն էլ կկազմի ձեր շահումը, տվյալ դեպքում 1 միլիոն 876 հազար դրամ։ Իսկ եթե դուք կարողանում եք ճիշտ կանխատեսել բոլոր 15 իրադարձությունների արդյունքները, ապա ձեզ սպասվում է նաև ջեքփոթ, որն այս պահին Վիվարոյում հասել է 80 միլիոն դրամի։ Վիվարո տոտալիզատոր, ավելի մեծ հնարավորություն հաղթելու համար։